երկաթուղին օգտագործելու այլ նպատակների համար։ Այստեղ ուրիշ մի կարևոր հարց կա, որի մասին մենք մոռանում ենք։ 2000 թվականների սկզբին Հայաստանի ատոմակայանում կուտակված էր մոտ 20 տոննա, ոմանքը կոչեն թափոն, ոմանքը կոչեն հումք, որտեվ ամերիկացիք մի խոսք են ասում, ասում է someone's trash is չէ, some men trash is someone's else treasure, մեկի աղբը մյուսի գանձն է, ինչու՞։ Հիմա այդտեղ թափոն են կոչում այդ ամբողջին, բայց դա ատոմային զենքի հումք է։ Հիմա իմ հաշվարկներով մոտ 50 տոննա կուտակված կա, դա հնարավոր չի այլ ձևով տանելու, դա հնարավոր միայն երկաթուղով տանելու։ Եվ դա Ռուսաստանն է տանելու։ Իհարկե, դա մոտավորապես 8 միլիարդ դոլար արժողություն ունի այդ հումքը, դա հումք է, դա կուտակված հումք է, որը մենք ժամանակին Ռուսաստանից գնել ենք, չէ՞, հարստացված ուրանիումը օգտագործել ենք, եւ նրա ժամանակին ես այդ հարցով զբաղվել եմ, որտեղ կանադական դուպիկ պրոցեսով ոչ հարստացված ուրանիումի ատոմակայան աշխատանքի համար դա կարող է դառնալ այլ ատոմակայանի համար հումք, եւ մեզ տարեկան 10 տոննան բավարարել լրիվ անվճար էլեկտրականությամբ մատակարարելու ամբողջ Հայաստանը, շատ ավելի մեծ չափով կան ներկատում։ Ասած հետեւյալն է, ինքը լուծումա նաեւ շատ կարեւոր հարց, Հայաստանին ից տեղափոխելով այդ, այսպես ասենք, հումքը, թափոն հումքը, մեկի համար թափոն, մյուսի համար հումք, որը ինքը կտանի հենց նույն Ուրալ, եւ այնտեղ կարողանա օգտագործել այլ նպատակների համար։ Եվ այստեղ ուրիշ բան կա, արևմուտքը պետք է ուշադրություն դարձնի։ Առաջ արևմուտքը Ռուսաստանում 90-ականների սկզբում, երբ որ գնում էր սահմանը, վերահսկելու հնարավորություն ուներ Ռուսաստանում, թե այդ զենքը կամ նյութերը ռադիոակտիվ ինչ եղան։ Հիմա այդ խնդիրը չունի, եւ իմ կարծիքով արևմուտքը պիտի ամեն ինչ անի, որպեսզի այդ հումքը մնա Հայաստանում, թե որ ինչ պետք է անի, չգիտեմ, որովհետեւ դա Ռուսաստանի տնօրինության տակ է, եւ չանց չգնա Ռուսաստան, որովհետեւ հասնելով Ռուսաստան հնարավոր չի լինելու վերահսկել դրանց տարածումը ամբողջ աշխարհում, դրանք կրկնվում է մի քանի տասնյակ տոննայի են հասնում։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։